Ինչ եք պատրաստում Առայժմ սպասում ենք մնացած գործողություններին։ Ձեր պահանջը այստեղ հավաքվել։ Մեր պահանջը մեր աշխատանքի օրերն ենք ուզում իմանանք հստակ եպա, անհանգիստ վիճակը, կոնկրետ հստակ բան է մեզի պետք որ իմանանք։ 10 օրից ավել արդեն։ Ինչ եք նախատեսում, ինչ եք պատրաստում անել։ Ընթացքը ցույց կտա։ Ոնց որ բոլորը։ Պլաններ կան արդեն։ Չտես պլաններ չկան։ Ու այս պահին ինչ եք անելու, որ հավաքվել եք այստեղ։ Դե ուզում եք մեր ձայնը բարձրաձայնեք։ Ապարակնքելա կամ մեր հարցին պատասխանը, մեր աշխատավարձները ով է տալու։ Մենք մեր ղեկավարությանը հարց ենք տալու, մեր ղեկավարությունը հստակ չի կարող մեր հարցին պատասխանը, մեր աշխատավարձների հարցերը ով է լուծելու։ Թողան ասեն, ով է տալու, ով աշխատավարձ է տալու մեզ, թող աշխատավարձը տանենք մեր հարցերը լուծենք։ Այսինքն ինչքան կարելի է շարունակվի։ Երկար ժամանակ եք աշխատում։ Ու մի 5 տարի կլինի։ 5 տարի կլինի, 5 տարվա ընթացքում ես հենց դեպք չեմ հանդիպել, որ սենց լինի։ Աշխատավարձի ուշադրություն։ Вообще ոչի բան չի ելը։ Հիմա արդեն պետք է սա կոմունալ բան վճարած լինենք մենք։ Խնդրեմ բոլորով բարձրանք ճամփեն մենք ոստիկանները ոչ մի հարց պատասխան չունենք։ Ով է մեզի պատասխան տալ։ Թող գան մեր հարցին պատասխանի։ Կարանք բարձրանք հարգելի լրագրող վերև։ Մեկը ես 13 թվից տեղ եմ աշխատում, 18 թվից Վարչով ապրում եմ։ Ու ես գործարանի աշխատելու իմ հաշվին ես գործարանի շնորհիվ ես 18 թվից Վարչը ոչ մի օր չեմ ուշացրել, իմ կոմունալներ ամեն ինչը ժամանակին մուծել են վարկերը բանը։ Մենք ուրիշ բան չենք պահանջում։ Հիմա եկավ կոմունալները մուծելու վախտնա Վարչով էլ ապրում եմ։ Հեսա տանտիրոջ ես ինչ պետք է պատասխանեմ, զանգելու ասի դուս արի։ Երկու անչափահաս երեխա ունեմ, տան միակ աշխատողը ես եմ։ Ձեր աշխատանքն էլ է վտանգի տակ այս պահին, դրա մասով ինչ կասեք։ Դե աշխատանքը ախր կոնկրետ բան չեն ասում։ Եթե կոնկրետ ասեն, որ օրինակ աշխատանքը չի լինելու, էդ էլ չեն ասում։ Եթե ասեն գոնե մենք իմանանք ինչ անենք։ Ոչ մի հստակ պատասխան չեն տալի, ում դիմում ենք, սաղ էլ ասում են չգիտենք, տեղյակ չենք, ոչ մեկ հստակ բան չի ասում։ Այսօր ումից եք ուզում պատասխան ստանալ։ Ում դիմել ենք, սաղ էլ մեկը մեկի վրա են գցում պատասխանը։ Հիմա չգիտենք մենք ում դիմենք։ Ասել ասող մնում ամենակ վարչապետի հետ է թանք փորձենք հանդիպենք դատախազություն քննչական աշխատողների իրավունքները չեն խախտվի, վարչապետը այդպես բանել է, որ աշխատողների իրավունքները կպահպանվեն։ Հիմի որ գործարանը փակված է, մենք կուզենք իմանալ աշխատողների իրավունքը ո՞նց է պահպանվելու։ Հիմի ինչ ալելու մեր վիճակը, գործարանը բացվելու է, չի բացվելու։ Խնդրենք մեր վարչապետին դիմեր էկոնոմիկայի նախարարությանը թե ումը հրահանգեր մեզի պատասխան տանք բացվելու է հիմնարկը փակ ամնալու ոնց ալնելու մենք անորոշ վիճակի մեջ գալիս տեթում ենք ամեն օր Քանի օր անգործ եք 10 օրից ավել է արդեն Այս ընթացքում եք դիմել որ ոչ մի արձագանք չեք ստացել Հերոսանկերություն հա Հիմնականում քննչական կոմիտեի հետ եք Դες գիտենք այս հարցը արդեն որ քաղաքական է մենք քաղաքականության մեջ չենք խառնվում, մեզ պետք է մեր գործարանը բացվի, բոլորս հետ ենք աշխատենք, ամեն մեկս օքսեր ունենք, ընտանիքներ ենք պահում, հազարում մի հարցեր կա։ Անորոշ վիճակի մեջ է, գոնե իմանանք, չենք իմանում, աշխատելու ենք, ոնց անելու, անորոշ ամեն օր գալի եթում ենք։ Մեզ պետք է որ իմանանք ինչ է ոնց է էլի։